var dolaşsın. İşte Rusistan'la ziyaret բայց ես չեմ կարծում, որ դրանով Ռուսաստանի Իսրայելի հարաբերությունները փոխվեն։ Ընդհակառակ, Նատանյահուն շատ լավ հարաբերություններ ունի ուրեմն Ռուսաստանի հետ, Կրեմլի հետ, անմիջական Պուտինի հետ, եւ այնտեղ մեծ ծրագրեր են իրագործվում եւ մշակվում, այնպես որ այդ բոլորը այնքան էլ ընդհանրի միանշանակ չէ։ Եվ օգտվելով արդյոք, քանի որ խոսում ենք վտանգների մասին կամ հնարավոր դեղանկարների մասին, ես պարզապես այդ միտքը ինձ անդրադառնում է, ես ուզում եմ մի փոքր երկու օր ձերի ժամանակ ունել եւ անդրադառնալ Նախիջևանի խնդրին։ Նախիջևանում շատ լուրջ պրոցեսներ են գնում, որոնք կարող են վտանգավոր հետևանքներ ունենալ Հայաստանի համար, ես նկատել եմ անվտանգությունը։ Այնտեղ տեղի է ունենում Թուրքիայի ներհակամասնությունը պրագմատական առումով, եւ Ադրբեջանը դրասում է երկրորդական դիրքեր, այնտեղ ամբողջ վերցնում է իր ձեռքը Թուրքիան, ինչը ասում որ Ադրբեջանը դրանից մեր նկատմամբ ավելի լավ կարող է լինել։ Ես հիմա մանրամասների մեջ չեմ ուզում մտնել, թե ինչ պարազենությունները այնտեղ կուտակվում, թե ինչ պայմանավորվածություններ կան, եւ ապրիլյան պատերազմի ժամանակ գրեթե պատրաստվում էր նման բան, մի կայծեր այնտեղ ուրեմն պրընկվեցին, բայց հետո հանգցվեցին։ Ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, մեր դիվանագիտության խնդիրներից մեկ այսօր պետք է լինի Մոսկովյան և ուրեմն Վարսի պայմանագրերի վերանայումը, որպեսզի արգելափակվի այն առաջընթացը, որ այսօր տեղի ունենում Նախիջևանում, Սիրանի կազմի մեջ Նախիջևանը, և արգելափակել Թուրքիայի գործողությունները, որտեղ ասած, որ ջան, եթե մի բան լինի, ապա մենք երկուսակապվում ենք։ Շնորհակալություն։